Տարվա առաջին արտաք նախորդակցյան ուղությունն Ալավերդին էր լորում Արսպետ Արթուրն Ալբանդյանն այստեղ անցկացրեց Թումանյանի տազաշրջանների համայնքների ղեկավարների մասնակցությամբ արտաք նախորդակցյուն։ Օրակարգային առաջին հարցահարկերի հավաքագրման ցուցանիշներին էր վերաբերում։ Լորում Արսպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Պետր Հրաչ Պապոյանը ներկայացնելով հարկերի հավաքագրման 2016 թվականի իրավիճակը նշեց, որ սեփական եկամուտների հավաքագրմամբ Թումանյանի տարածաշրջանը մարզային միջին ցուցանիշին զիջում է շուրջ 1.1%-ով։ Վարվածակ համայնքները հավաքագրման առումով առավել ամպարտաճանաչներն են։ Տարբերություն նախորդ տարվա 2015 թվականին խնդրահարույց համայնքների շարքին դասվել են նաև Ճոճկան և Մեծ Այրում համայնքները, որոնք մինչև այդ կարգապահ համայնքների տպավորություն էին թվում։ Փողի հարկի գծով կատարողականը տարածաշրջանում միջինում կազմել է 81.4%, որը մարզային միջին 83.3%-ի նույնպես զիջում է, այսինքն տարածաշրջանը այս ցուցանիշով է դասի։ Ընտրական գործընթացները ոչ մի կերպ չպետք է անդրադառնան համայնքների ղեկավարների պարտականությունների պատշաճ կատարման վրա, հորդորելով վերանայել սուրբ պարտականությունները։ Բյուջետային գործընթացն էլ օրակարգի 4-րդ հարցն էր, քննարկվեցին համայնքների 2017-ի բյուջեները։ Մարզպետն այստեղ էլ հորդորեց լուրջ ուշադրություն դարձնել բյուջեների ծախսային ու եկամտային մասերին, տալով որոշակի ցուցումներ։ Անդրադառնալով համայնքների զարգացման 5-ամյա ծրագրին, մարզպետ Ալբանդյանը նշեց, որ դրանք պետք է հանդիսանան համայնքների առաջիկա 5 տարիների զարգացման գլխավոր փաստաթղթերը։ Մեր խնդիրը համայնքներում տնտեսության զարգացումն է, տարբեր ճյուղեր, տարբեր ոլորտներ։ Այդ ոնց է լինում, որ համայնքներ ունենք 100%-ով մշտական կատարում են, համայնքները ունենք անընդհատ մեզ համար պրոբլեմներ են ստեղծում։ Գաղտնիքը ընդհանրապես կայանում է համայնքի ղեկավարի լավ ու վատ աշխատանքի մեջ, ուրիշ որևէ բան չկա։ Մեզ համար նույնիսկ 95-94%-ը անընդունելի է։ Մենք պարտավոր ենք ուղղակի մեր առջև դրված խնդիրները 100%-ով կատարել։ Օրակարգի հաջորդ հարցը վերաբերում էր գյուղատնտեսությանն, այս տարի եւս պետական աջակցության մարզի գյուղատնտեսներին մատչելի գներով սերմացու ու պարարտանյութ կտրամադրվի։ Մինչդեռ այս հնարավորությունից չեն կարողանա օգտվել այն համայնքները, որոնք նախորդ տարիներին ամպարտաճանաչ են գտնվել եւ ամբողջությամբ չեն մարել պարտքերը։ Քննարկվեցին նաեւ համապետական ընտրությունների անցկացման հետ կապված կազմակերպչական մի շարք հարցեր։ Մարզպետը նշեց, որ նախագահի անձնարությամբ ընտրական ողջ գործընթացը պետք է կազմակերպվի բարձր մակարդակով, ընտրատեղամասերի պատշաճ կահավորումից սկսած մինչև արկ ու կանոնի պատշաճ ապահովում։ Քննարկվեցին օրակարգային այլ հարցեր եւս, իսկ օրվա երկրորդ կեսին Ալավերդիում Արսպետը քաղաքացիների ընդունելություն անցկացրեց։ Նախապես հերթագրված 9 քաղաքացիներից ներկայացան 5-ը, նրանցից 2-ը դիմեցին առողջապահական, 2-ը սոցիալական խնդիրներով եւ 1-ը գործարար ծրագիր ներկայացնելու ցանկություն հայտնեց։ Արսպետն առաջարկեց դիմումներ ներկայացնել, որոնց ուսումնասիրությունից հետո կտրվեն համապատասխան լուծումներ։ Վանաձորում էլ Արսպետ Արթուրն Ալբանդյանն այսօր լսեց քաղաքացիներին, ավելի քան 2 տասնյակ բնակիչ Վանաձորի, Գուգարքի և Սպիտակի տարածաշրջանների։ Սոցիալական աջակցության խնդրանքով եկած 11 քաղաքացում Արսպետը պատասխանատվություն հայտնեց ֆինանսական աջակցություն ցուցաբերել։ Անվճար բուժօգնություն տանալու ակնկալիքով եկած 3 քաղաքացու ևս Արսպետը դրական պատասխան տվեց, առաջարկելով համապատասխան բովանդակությամբ դիմումները ներկայացնել։ Իսկ հաբնակարանային կոմունալ կենցաղային հարցերով եկած բնակիչներին առաջարկվեց դիմել իրենց համայնքների ղեկավարներին։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու հանդիսացած ցող քաղաքացուն էլ տրվեց պատասխան, որ մինչև 2018 թվականը խնդիրը ամբողջությամբ լուծում կունենա ու ծրագիրը վերջնականապես ավարտին կհասցվի։ Անետ Կապետյան, Մելիք Կոլոլյան, Համլետ Պապանյան, Արման Տիտանյան, Մոլորակ, Ալավերդի, Վանաձոր։